Ախորս ասեմ, որոշեցի տնեցիներից առանձնանալ, վարձով ապրեմ։ Ինչ ունեի, չունեի, բերել էի, դաժե ինչ որ չունեի, էտել էի բերել։ Միանգամից սկսեցի տնավորվել ու ամեն ինչը դասավորել իր տեղում։ Շորերը իրանց տեղում, գրքերը իրանց տեղում, նասկիները իրանց տեղում, դիսկերն էլ իրանց տեղում։ Ախորս ասեմ, տեղավորվեցի, բայց ինձ մի տեսակ մենակ էի զգում, մինչև մեկը չասեց. Ֆռացի, տեսա մեկը ֆռումա, էի ասում եմ մեկը, մուկը, սկզբից ինձ կորցրեցի, շատ կորցրեցի, ահավոր կորցրեցի, ասի չէ, սրան պիտի տանջեմ։ Այդ ընթացքում զանգեցի տանտիրոջը, իմանամ իրաննա այդ մուկը, ասեց հա, այս քանի օրը կգամ կվերցնեմ։ Սկսեցի տունը ուսումնասիրել, խոհանոցը սալիկապատ էր, ուներ տաք և սառը ջուր, դուռը երկաթյա էր, կոդ դպ 56341, որոշեցի նշեմ բնակարանամուտս, Նավասելյան էլի, ախորս ասեմ, այսօր սաղ շամպայնը տեղավորեցի, հենց խոհանոցում էլ տեղավորվեցի։